Սամվել Շահրամանյանը ինքնաոչնչացման փորձեր անելու փոխարեն ազատ շրջում է Հայաստանում եւ պատասխանում է Նիկոլ Փաշինյանին։ Փախեցին, ճողոպրեցին, ուզում եմ նման խոսույթ տարածող անձանց հիշեցնել, որ իրենք են եղել քաղաքական եւ դիվանագիտական առաջնագծում եւ հենց իրենց գործողությունների շնորհիվ է, որ այսօր արցախցիները հայտնվել են նման իրավիճակում։ Ասենք Նիկոլ Փաշինյանի քեռին է փախել Ղարաբաղից, Շահրաման Սամվել։ Փաստ է, չէ՞, դի Արտուր։ Եվլախում ուղիղ եթերում գնաց, վզին դրին կամ մեջը դրին։ Ինչ տվին ստորագրեց, եկավ, վերջում էլ հայտնվեց Երևանում։ Ասում ես, լավ, արա, հələ սաղ մի կողմ, այն ընկերներդ ոնց գերի ընկան, արա։ Այն հետիդ հաց ընկերները, այն ծոցիդ ընկերները, սենց ասեմ։ Եկել ես տեսնում ես, արա, ասում ես, լավ, դու երկրի սահմանադրության երաշխավորն ես համարվում, այ պոռնիկ, Արցախի սահմանադրության երաշխավորն ես, տարածքային ամբողջականության երաշխավորն ես դու։ Երբ որ նախագահի պարտականությունը ստանձնում էր, ձեռը դրել էր սահմանադրության վրա ու Արցախյան չի բան էր անում, երդում էր ուտում։ Դե դա ո՞ց Տիրուշոյի արև էր երդվում, արա։ Ու տեսանք ինչ եղավ, Արտուր։ Շան պես են փախել, ոչ միայն փախել են, Արտուր, շան պես։ Ինչ ունեին հանձնին, ինչ կար ստորագրին, պետությունը լուծարին։ Ու այդ ղարաբաղցիքին, որ ինձ մեկ-մեկ տենում եք գռմռալով անցնում եք կողովս, գնացեք ձեր երկրի ղեկավարին ասեք, արա, խի ստորագրեցիր, պետությունը լուծարեցիր։ Ես եմ ստորագրել, լուծարել իրանց պետությունը։ Ես փալասին մի հատ, ես զգուշացրի, ես փալասին մի հատ էլ հանկարծ ես տեսա այդպես։ Չնայած ապագայում մենք էլ կգնանք, մենք սրան հարցեր կտանք, եթե էսի Եռաբլուր շուշուտ է գնում։ Այդ Ղարաբաղի այդ գեսի տրուբեկը, որ 20 տվին կրին բերին ստես, այդ էլ կնկարենք։ Տրանսֆորմատորները, այդ Շահրաման Սամվել կարող է դաշնակների գեսում է։ Եթե իրանք պետք է հերոսությունից խոսան, ես լռեմ այլևս։ Բան էլ չեմ ասի, Արտուր։ Դե հիմա նենց Բայց որ ասեմ, ոչ որ փրշտամ արա հանրապետականներ։ Սաշիկը Իսպանիայում Ալիկանտեում իր բջջերը քաքի տակ է արա։ Հերոս։ Բա հերոսը խի էլ է փախել։